Ռուսաստանը ծածում է իր ճակմոնը եւս 3 երկրների հետ՝ Եգիպտո, Արաբական Միացյալ Էմիրություններ եւ Մալդիվներ։ Վարչապետ Միխայել Միշուստինը հրաժարան ագրել այս երկրների հետ թռիչքները փոխադարձ հիմքերով վերսկսելու վերաբերյալ։ Դեպի Եգիպտոս կիրականացվի շփափաթական 3 շաբաթ, դեպի Արաբական Միացյալ Էմիրություններ եւ Մալդիվներ՝ 2 շաբաթ։ Որոշումը կայացվել է կորոնավիրուսի դեմ պայքարի օպերատիվ շտաբի կողմից։ Ըստ նախապես ընտրված ճափանիշների, այն է 100 000 մնակ կորոնավիրուս բարակ մանկարասու նոր դեպք 14 օրվա ընթացքում 1%-ից ոչ ավելի նոր դեպքերի օրական աճ եւ կորոնավիրուսի տարածման ցորակից 7 օրվա ընթացքում 1-ից ոչ ավելի դեպք։ Բացի այդ, Շվեյցարիայի հետ օթային երթևեկության հաճախականությունը կավելանա ոչ մինչեւ շաբաթական 4 թրիճկ։ Aeroflot-ի 2 չվերթ Մոսկվա-Ժնև-Մոսկվա երթուղով եւ Swissair-ի 2 չվերթ Ցյուրիխ-Մոսկվա-Ցյուրիխ երթուղով։ Դրանից առաջ դրանք իրականացվում էին շաբաթական միայն մեկ անգամ Ռուսաստանը միջազգային ուղևորափոխադրումները վերսկսել էր մասամբ օգոստոսի 1-ից մեծ Բրիտանիայի, Տանզանիայի եւ Թուրքիայի, այնուհետև նաեւ Շվեյցարիայի հետ։ Նշենք, որ Aeroflot-ը շափատական երկու չվերթ է իրականացնում է Հայաստան ուղությամբ, քանի որ Հայաստանը վերացրել է մուտքի սահմանափակումները օտարերկրացիներին թույլատրում է մուտք գործել մեր երկիր։ Սակայն հայաստանի քաղաքացիներն առայժմ չեն կարող մուտք գործել ռուսաստանի Դաշնություն։ Նրանք կարող են օգտվել Aeroflot-ի չվերթներից միայն Այն պարագայում, եթե Մոսկվայի 7-նավակայան օգտագործելու են որպես տարանցի գոթանավակայան երրորդ երկիր մեկնելու համար։